Kristallayn, Hamovjur, Patmakan Akhpyurits. Գուշացնում եմ, դու կարես եմ մարդ խախան կայնած խոսում ենք, ախպեր։ Եկեք էս բազար չէ, խեր։ Մենք գիտենք ախպեր, մեզ էլ էի բազար չէ։ Մենք իշխան չէ, խոսում ենք։ Ինչ է ձեր պոզիցիան, ուզում եմ հասկանալ։ Հելո։ Արտակին ծառայություն կազմակերպում են։ Արտակին դեռ կորեն Դեմի լարվածություն մտցրեք մեկ նորմալ